Էդմոն Մարուքյան, երրորդ խոսափող։ Շնորհակալություն, հարգելի Աջնախագահ, հարգելի կառավարություն, պետք է ասեմ, որ պարոն վարչապետ ճշմարտությունը հիվանդացել է Լոռու մարզում կապված Քիմպրոմի խնդրի հետ։ Ես նոյեմբեր ամսին հարցաբանությամբ հանդես եմ եկել և այն ժամանակվա էներգետիկայի նախարարը ասաց, որ ներդրողներ կան, ներդրումներ են լինելու, մարդկանց կուտակված մոտավորապես 10 ամսվա պարտքերը փակվելու են, սակայն ոչ պարտքերն են փակվել, ոչ էլ ներդրողները կան։ Եվ ի դեպ ասեմ, որ այդ հարցը պատասխանից հետո ինձ Վանաձորում ասում էին, որ մի հավատա, նման բան չի լինելու, որտեղ անընդհատ ասվել է, եւ բայց չի եղել, եւ մարդիկ հիմա չեն հավատում։ Իմ հարցս ուղղում եմ էներգետիկայի նախարարին, որ երեք Վանաձորում էլի ցույց է եղել, ամեն անգամ մարդիկ ցույցով գալիս են մարզպետանի մոտ, մարզպետն է դուրս գալիս տեղական պաշտոնյաները, բայց խնդիրը չի լուծվում։ Միգուցե պարոն նախարարը գա Վանաձոր, հանդիպի այդ մարդկանց հետ, բացատրի իրավիճակը, եւ ընդհանրապես հարցը հետեւյալն է. ի՞նչ ապագա է սպասվում Վանաձորի Քիմպրոմին եւ աշխատավարձերը այս մարդկանց, ով է տալու, վերջերջո, նաեւ լուրջ հարց է այստեղ, թե ով է այդ ընկերության սեփականատերը։ Սա ինչ-որ մի հատ գաղտնի շղարշով ծածկված բան է, և միշտ էներգետիկայի նախարարի հետ կապված հարց է բարձրացվել, մի երկու ամսվա աշխատավարձ տվել են։ Հիմա աշխատավարձերի 10 ամսվա կուտակված գումար կա, որևէ մեկը չի ասում, որ կտան, և անորոշություն, չգիտեմ, այդ դժգոհ մարդկանց, այդ բողոքավորներին պետք է մենք հստակ պատասխան տանք։ Շնորհակալություն։ Էներգետիկայի և բնական պաշարների նախարար Երվան Զախարյան։ Շնորհակալություն, պարոն նախագահ։ Ես պատասխանեմ հետևյալ կերպ ձեր հարցին։ Զբաղվել եմ Քիմպրոմի հարցերով և նաև ունեցել եմ խոսակցություն մարզպետի հետ։ Եվ նախարարությունը այսօր պիտի մի քիչ պարզ ասեմ ես, և շիտակ նախարարությունը այս պահին չի տիրապետում ֆինանսական միջոցների, որպեսզի վճարի Քիմպրոմի աշխատակիցների աշխատավարձ։ Ավելին, Քիմպրոմը դա մասնավոր ընկերություն է, և Քիմպրոմի հարցը նախարարության կարծիքով պիտի լուծվի օրենքի և բաժնետիրական ընկերությունների մասին օրենքի շրջանակներում։ Մնացած բոլոր մոտեցումները, այս հարցը քննարկվել է նաև նախ կառավարությունում, պարոն վարչապետի մոտ, և մնացած բոլոր առաջարկությունների լուծումները կլինեն ոչ հիմնավոր և ոչ օրենքի շրջանակներում։ Ավելին, Քիմպրոմ ընկերությունը ունի որոշակի լուրջ պարտավորություններ նաև այլ կազմակերպությունների հանդեպ, այդ թվում նաև էներգետիկայի համակարգի կազմակերպությունների նկատմամբ ունի պարտավորություններ, և տնօրինությունը պիտի այդ մասին նույնպես մտածի, որ ինչպես է փոխհատուցում նաև այդ ընկերությունների ապարքները։ Այնպես որ ես կխնդրեի և խորհուրդ կտայի, որպեսզի աշխատակիցները դիմեն համապատասխան կառույցներ իրենց հարցերը օրենքի շրջանակներում լուծելու համար։ Արձագանքի համար Էդմոն Մարուքյան։ Պարոն նախարար, շնորհակալ եմ իրապես շիտակ պատասխանի համար, որ մենք ըստ էության խոստումներ չենք տալիս, այսինքն իրավիճակը հետևյալն է, որ ընկերությունը գնում է սնանկացման։ Դուք ձեր պատասխանի մեջ կասեք ռեպլիկից հետո, ես իմ ինֆորմացիայով գիտեմ, որ սնանկացման վերաբերյալ հայցեր կան դատարանում հարուցված, և պետք է մենք այս մարդկանց ասենք, որ պետությունից էլ հույս մեկ ունենա Քիմպրոմի հետ կապված, կամ պետք է ասենք, հույսեր ունեցեք, և հույսերը այս ինչ հույսերն են, որովհետև անգամ դատական հայցեր հարուցելով այս խնդիրը չի լուծվելու։ Եվ մյուսը անվտանգության հետ է կապված, ասեմ, եթե էլեկտրաէներգիան անջատվի Վանաձոր Քիմպրոմի, որտեղ կոմպրեսորներով անընդհատ ճնշումը բաց է թողնվում, այնտեղ թունավոր նյութեր կան, քիմիկատներ կան, որ կարելի լուրջ անվտանգության խնդիրներ առաջացնի։ Ես գիտեմ, որ էլեկտրաէներգիայի մեծ պարտ կա կուտակված, նաև գազի, և կարծում եմ, այստեղ կառավարությունը չի կարող ասել, որ մասնավոր ընկերությունը թող իրենք մտածեն, այսինքն այստեղ անվտանգության առումով մենք պետք է ակտիվ դեր ունենանք որպես պետություն։ Շնորհակալություն։ Նույն իրավիճակը երևի ավելի բարդ, ավելի ծավալուն նայրիտն է,
Եվ այսօր նա իրտի իրավիճակը այնպեսին է, ֆինանսական տնտեսական, որ ուղղակի այդ իրավիճակն է մեզ ստիպում զբաղվել նա իրտի հարցով, լինել հետևողական և ճռական։ Եվ վերջ տալ այն անորոշություններին, որոնք այս տարիների ընթացքում եղել են հայրենի նկատմամբ։ Եվ որ աշխատակիցները չգիտեն իրենց վաղվա անելիքները հայրենի հարցով, և կառավարությունը չգիտի իր անելիքները վաղը։ Այդ իսկ պատճառով այսօր նաև դրված են հայրենի ընկերության հարցը, որպեսզի առանց հետաձգելու կոնկրետ հետևական քայլեր իրականացվեն։ Եվ նորից ուզում եմ կրկնել միայն օրենքի, բաժնետիրական ընկերությունների մասին օրենքի և այլ օրենքների շրջանակներում։ Շնորհակալություն։ Հայ գրի